Վերջին սերը Ես կ’ուզէի սիրածներուս վերջին սիրածն ըլլայի Վերջին վարդին ուշացած վրան թուփին գարունի Վերջին ումպին կաթիլին գաւաթին մեջ գինիի Որ աւելի համ-հոտ ունի վրան քիմքին գինովի Ես կ’ուզէի ձեռքէն բռնել սիրալքուած ընկերի Ըսել անոր ուշ չէ փնավ հասնիլ վերջին մուրազին Արևի պես որ կփութա մայրամուտին հասնելու Վերջին մարող թել-թել շողեն արշալուսմը հյուսելու Ես կ’ուզէի ասել մարդկանց որ սիրելով ապրեին թող ապրեին ամեն մի օր կարծես չգա ուրիշ օր Բայց ապրեին թիթերի պես որ կթրչի գթրչի մինչև գտնե վերջին վարդը որուն գուրցքին պիտի հագչի Ես կ’ուզէի ասել մեկուն կարևորը վերջն է մարդուն